որն է լավ ընկերը, հա, ինչ է նեղությունը, ինչ է այս դժվար պայմաններում գոյատևելը, հա, հայրենիքի հանդեպ, ծնողների, ընտանիքի հանդեպ պարտքը կատարելը, այս է իսկական տեղը։ Այս այն տեղն է, որտեղ որ կյանքում առաջի քայլերն ես անում, որ քեզ որպես իսկական կայացած տղամարդ ինչ անես, դրսևորես։ Չէ՞, տղեկ, համաձայն եք, չէ՞, դա։ Ջերմ շնորհավորում եմ եւս մեկ անգամ հրամանատարության անունից, մեր բոլորի անունից։ Ամենալավ բանն եմ ցանկանում։ Հիշի, քո կյանքում ինչքան բարեկամ ու ընկեր ունես, այս նեղ պահին քեզ ոչ մեկ չի հասնելու, այ այստեղ են հասնելու քեզ, իրանք քո ԱՆԴ-ի են դրսում ունեցած ընկերներից, բարեկամությունից քո համար առավել են, որտեւ այստեղ են յուրաքանչյուր կարալնի այստեղ կայնած յուրաքանչյուր տեղ, որտեղ որ քո կյանքը ինչ անեք, փրկի քեզ վիրավոր տեղից է, նույն ձևի դու իրան։ Դրա համար թե իրար հետ պիտի ինչ անել, աղբոր պես պիտի լինեք, ընտանիքի պես պիտի լինեք։ Տղեկ, պիտի շատ-շատ ուրախ լինեք, որ այսօր ձեր ընկերոջ օբեջանն է, ձեր կողքը կայնած է, պիտի ինչ անեք, ինձ ով վասնի ուրդը բռնի, պաչի թուշը։ Սաղ թշերը։ Չորսն էլ։ Շնորհավոր, եւս մեկ անգամ շնորհավոր, լավ մնաց, հավատանամ, ամենալավն ու բարին։ Էս էլ այ քո համար, այս տղեկն եկել են հեռու, որ ուրախացան քեզ։ Այս իսկ մի հատ հավեսով սերովի պարում ենք, ուրախանանք, որ այն դե կայնած այն, չեմ ուզում ասեմ, անբարոյականի շները, հա, դրանց մարդ չի կարել, որ լսի իմանա, որ անկախ ամեն ինչից մենք ստե մեր տրամադրությունը բարձր է, ասում, խոսում, ուրախանում, երգում, պարում ենք, պետք է լինի ինչ էլ պետք է անում ենք ու չենք նեղվում։ Ինչքան էլ պետք է լինի կայնելու ենք ստե մինչև վերջ, որտեղ էսի մեր ընտանիքի դուռն է, այս տուց է սկսում մեր ընտանիքի դուռը։ Համաձայն են հետս բոլորը։ Չեմ լսում։ Համաձայն եմ։ Давай, դե մտ տուշ աղբոր։